մամա։ Հաճը։ Դրանք ամեն ինչ կան, որ դու բանտ ընկնես, լսում ես չգնաս։ Հիմա հանգստացի, վերևն աստված կա։ Ես պետի գամ, ես պետի լսեմ էդ մարդասպանի դատավճրը։ Սկզբից մորս դեմ բողոքում եք, հետո ոստիկանությունը գալիս մորս տանում, ա։ Հիմա էլ եկել եք ուզում եք մորս տեսնեք։ Ոնց, ուշացա, հա։ Մեկերում, որ մեծ մարդու վրա չգորաս, որ խփում ա, բայց ինչի համար, անիմաստ էր ինձ խիա խփում, չեմ հասկացում ինչն է հիմա պատճառը։ Թուրքի լաբու, վիզդ կպոկեմ վիզդ։ Կինս է բողոքել, բայց նույն անել ես չեմ կարող։ Ինչու։ Որովհետև ես ոչինչ չեմ հիշում։ Մայրս եթե չվերադառնա, ես բոլորին կհայտարարեմ, թե ով ա ձեր թոռը։ Դու դեռ ոչինչ չգիտես, այնպես որ լրի։ Նա փորձում էր ոտնձգություն կատարել իմ նկատմամբ, իսկ ես պաշտպանվել եմ։ Գոնե հասկանում եք ինչա ձեզ սպասվում։ Ես պատրաստ եմ իմ պատիժը կրել։ Ես թուրքին որ ցամաք չտամ, գիտեր չէ։ Տատը ինձ ստիպեց, որ գնամ Ալային, խնդրեմ հետ վերադառնամ մեր տուն աշխատելու։ Այսինքն ոնց, մի բան էլ մենք պետք է խնդրենք իրան, որ գա մեր տուն աշխատի։ Դանիել Սպարտակի Մեսոպյանի նկատմամբ կիրառել անվտանգության միջոց հոգեբուժական հիվանդացում տեղավորելը։ Ես ուզում եմ, որ իմ երեխուս բանողը պտի բերդեր։ Ցամահ, ցամահ պտի պտի բերդում, ցամահ։ Տղայիս ճանաչեցին անմեղ զունակ։ Երևի բարին էլ դա էր։ Եթե իմ տղան անմեղ է, էդ ոնց է բարին դա։ Այսինքն, ոնց թե անմեղ է։ Նրան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։